Ես համաս Փյուրնեմ Կարապետյան, մասնագիտությամբ զբոսավար եմ, նաև թարգմանչությամբ եմ զբաղվում այժմ, հայաստանցի եմ, բուն Հայաստանի Հանրապետությունում եմ ապրում, նախաձեռնությանը միացել եմ, որովհետև կարծում եմ, որ ինչ-որ բան պետք է փոխի և իմանալով Ռուբեն Վարդանյանի կենսագրությունը վստահ եմ, որ որևէ փոփոխություն կկատարի մեր երկրում, և ուզում եմ բոլորն էլ միանան, այլ ոչ թե ուղղակի դժգոհ են միայն։